Բարոյ Ժերեգո սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի ընկերներ, խնդրում եմ կիսեք, շատ կարևոր ասելիք կա, մեր բոլորիս արդար ազնիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների որոշումը, ընտրությունը շատ լուրջ վտանգված է և մեր կողմից ընտրված վարչապետի թիկունքին վտանգավոր խաղեր են խաղում, սա պետք է ասվի, ես խնդրում եմ, ես կասեմ իմ ձևով, իմ բառապաշարով, դուք բոլորդ գիտեք, ես ոնց մտածում եմ, ինչ տեսնում եմ, այն ինչ էլ ասում եմ, ես ասում եմ 100%-անոց, օդի մեջ բաներ չեմ ասում եմ, ինձ ոչ մի բան չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է իմ ընտրությունը, և ես իմ ընտրությունը, ու ես որ ասում եմ, ես համոզված եմ 100 հազարավոր քաղաքացիներ համամիտ են ինձ հետ, ինձ հետաքրքրում է իմ ընտրությունը, իմ ընտրության վստահությունը և անվտանգությունը, եթե ես զգում եմ, որ իմ ընտրության անվստահությունը ինչ-որ տասովչիկների լերբի բյի տղեքի պատճառով հիասթափություն ապրում և ինչու չէ որ սա հենց շարունակվի, այո կվտանգվի, ես չեմ լռելու, ես ասելու եմ, ուղիղ ասում եմ, մեր ընտրության հետևին, մեր ընտրության թիկունքին վտանգավոր խաղեր է խաղում, սիրելի հայրենակիցներ։ Խնդրում եմ կիսվեք, այս եթերը ինձ և եթերա, որ պետք է կիսվենք, սիրելի հայրենակիցներ, այո պետք է անմիջապես վարչապետը և վարչապետի ամենամտերիմ գաղափարակիցները, ովքեր սրբորեն աշխատում և պաշտպանում են Հայաստանի Հանրապետության վարչապետի գաղափարախոսությունը, պետք է իրենք իմանան և այս հարցին վերջնականապես լուծում տան։ Սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, մենք բոլորս հիշում ենք մի քանի օր առաջ, չնայած մենք շատ բաներ ենք տեսել, շատ բաներ ենք բարձրաձայնել, սկսած այդ կորոնավիրուսի տեստերը ծախելը բանը, որ ոնց են անում, ինչ են անում, ինչեր են խոսում իրենց կաբինետներում, փառք Աստծո որոշ բաներ բացահայտվում է, հասնում է և այդ հարցին լուծում է տալիս, բայց 2-3 օր հետո նորից մարդիկ շարունակում են իրանց նույն ձեռագրով, նույն օրակարգով աշխատելը և միտիմնավոր մտածված ինադու կազմակերպված ձևով այն ձև են անում, որ քաղաքացու մեջ հիասթափություն ապրի, որ քաղաքացի մտածի, որ ոչինչ չի փոխվելու։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի Facebook-յան ընկերներ, մենք բոլորս էլ լավ գիտենք, տեղեկացած ենք, որ Հայաստանի Հանրապետության հարստության հաշվին հարստացած 20 տարվա օրը ցերեկով դավաճանը, սատկածառյուծ քշողը, իրենց բիսեդկեքում մեկում իր լափամանից սնվող լրատվամիջոցներին հարցազրույց էր տալիս, ոչ բոլոր լրատվամիջոցներին, ովքեր իրենց լափամանից սնվում են, և նա մի հատ սենց ուշադրություն դարձեք ես խոսքին, նա մի հատ սենց արտահայտություն արեց, նա շատ արտահայտություններ արեց, բայց մի հատ այս ձև արտահայտություն արեց, որ իրենք պետք է այն ձև անեն, որ քաղաքացին փոշմանի իր ընտրության համար, այսինքն ես պետք է փոշմանեմ իմ ընտրության համար։ Սատկածառյուծ քշողը, օրը ցերեկով դավաճանը, ազգի ապական գնդակահարածը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին գերեվարած և քաղաքացիների հարստության հաշվին հարստացած մարդասպան Ռոբիկը ասում էր, որ պետք է այն ձև անեն, որ քաղաքացին հիասթափի փոշմանի իր կատարած ընտրության համար։ Այսինքն նա բոլոր քաղաքացիներին անհատական չի գնալու եսիմ կաշառի, փող տա, համոզի, վստնի, գործ տա, եսիմ իջերանի, գայթակղիչ առարկություններ առաջացնի։ Նա ինչ է անում։ Նա Հայաստանի Հանրապետությունում բոլոր չկա է ձև կառույց,
որ սատկացի առույց քշողին կամ մերժացի չունենա 10 ովչիկ կամակատարի շան նման ժողովրդի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների որոշմանը հակառակ ծառայություն մատուցի իմ եւ ձեր կողմից մերժվածների եւ դրանց այդ մերժածներին ծառայություն մատուցողները 10 ովչիկություն անողները որ ծառայություն է մատուցում դրանց 10 ովչիկություն են անում քաղաքացին հակասում է քաղաքացու գաղափարներին քաղաքացու կատարած ընտրությանը ուզած չուզած քաղաքացին նեղվելու է եւ իր մեջ հիասթափություն ապրելու Սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչ են անում սրանք Ես ուղիղ եւ հստակ ասում եմ Ասենք ինչ որ մի հատ X կառույց ունի նախարար եւ այդ նախարարին հսկողության տակ գտնվում է 50, 60, 70, 100, 20 կամ 30 աշխատողներ Այսինքն այդ տվյալ X հիմնարկի ես որ ասում եմ X հիմնարկ դուք բոլոր հիմնարկները պատկերացրեք որ բոլոր հիմնարկներում բոլոր պետական կառույցներում ոստիկանությունում էլ ազգային անվտանգությունում էլ նախարարությունումների ամենտեղ գյուղապետարաններում էլ մարզպետարաններում էլ քաղաքապետարան ամենտեղ չկա այդ ոլորտ որ հիմա ինչ կասեմ որ այդ խաղերը իրենք չեն խաղում ինչ են անում սրանք X կառույցը ունի նախարար, այդ նախարարի զգողության տակ կան 20, 30, 40, 50, 60, 100, 200 աշխատակետից։ Այսինքն տվյալ այդ X կառույցի նախարարը ամենամեծ պաշտոնյան նա չի անում այն, որ քաղաքացին հիասթափություն ապրի։ Հավատացած եղեք, անում է տվյալ X կառույցի նախարարի ենթակայության տակ գտնվող այն ամենայն փոքրիկ պատկերացրեք դաժե բանվորը տվյալ այդ կառույցի բանվորը կարող է էլի ինչ որ չափով այն ձևանի որ քաղաքացին հիասթափություն ապրի հասարակ բանվորը պատկերացրեք ինչա կատարվում քաղաքացին տվյալ X կառույցը գնում է իր բողոքներով իր հոգցերով իր դարդերով իր խնդիրներով Եվ տվյալ այդ X կառույցի մենք բոլորս գիտենք, չէ՞ միանգամից սա քաղաքացիները չեն էթոն միանգամից մեծի մոտ, նախարարի մոտ, X կառույցի նախարարի մոտ։ Չէ, գնում են իրենց ենթականների մոտ։ Տեղակալների, օգնակարների, քարտուղարի, չգիտեմ, դա 1000 ձևի տարբեր տեղի 1000 ձևի բաներ կա, ճյուղեր կա։ Մարդիկ իրենց կաբինետներում նստած քաղաքացիներին ես ասում եմ այն ինչը 100%-անոց ես համոզված եմ եւ պատկերացնում եմ ու 100% համոզված եմ որ դա այդպես է Գնում են կաբինետներ եւ տվյալ այդ X կառույցի աշխատակիցները քաղաքացիների հետ հենգանքով, արհամարանքով քաղաքացիներին ասում են Ժողովուրդ ջան, ուժելի դուք էֆորմայի մեջ եք Դուք չգիտեք, որ ոչինչ չի փոխվել, այս սաղ ստից խաղեր է։ Քաղաքացիները գնում են, որ իրանց պրոբլեմները ներկայացնում են, որ իրանց պրոբլեմները իրանք էլ պետք է ներկայացնեն իրանց վերադասին։ Իրենք իննադու չեն ներկայացնում։ Քաղաքացու սպասել են տալիս։ Քաղաքացու խնդիրներին, պրոբլեմներին ոնց որ Հայաստանի Հանրապետության վարչապետն է ասում Ոնց որ Հայաստանի Հանրապետության վարչապետն է իր օրակարգը թելադրել եւ ասել է որ պետք է բոլոր եզերակարգով աշխատեն ոչինչ չի համապատասխանում 60-70%-ը չի համապատասխանում որովհետեւ Ռոբիկի եւ Սերժիկի 10 ովչիկները խանգարում են Այն ձև են անում, ոնց որ ռոբիկներ ասում, այն ձև են անում, որ քաղաքացին փոշմանի իր ընտրության համար։ Սա պետք է վարչապետը իմանա։ Հայաստանի մեր կողմից ընտրված վարչապետը սա պետք է իմանա։ Եվ բոլոր այն ազնիվ նախարարները պետք է իմանան,
Ինչ է կատարվում։ Պետք է իրենք, ես հստակ ասում եմ, դուք չեք կարող իմանալ այն, ինչ մենք կարանք իմանանք։ Մենք հասարակ շարքային քաղաքացիներս, մենք ավելի շատ բան կարանք իմանանք, մենք ավելի շատ ենք շփվում, ավելի շատ ենք դուրս գալի, քան դուք։ Դուք մեր նման չեք կարող իմանալ ոչ մի բան։ Առաջին հերթին մենք բոլորս հասկանում ենք, մեր երկիրը շատ լուրջ պրոբլեմների առաջ է կանգնած եւ դուք զբաղված եք հենց այդ լուրջ պրոբլեմների խնդիրները լուծելու համար։ Երկրորդ հերթին է դուք մեր չափ չեք շփվում, դուրս չեք գալիս ակետից բեկետ, բեկետից գետից ակետ, քանց մենք։ Դրա համար մենք ձեզնից շատ ենք իմանում, ձեզնից շատ գիտենք այդ խարտուրաները, այդ կռեսությունը, քանց դուք։ Ձեզ խափում են։ Քաղաքացիների խնդիրները, քաղաքացիները, որ գալիս են ձեր X կառույցը, իմանալով հանդերձ, որ իրենց օրենքի սահմանում իրենց հարցերը պետք է լուծվի, ձեր ենթականները քաղաքացիների հետ հենգանքով են արհամարանքով են վերաբերվում, ձեր ենթականները քաղաքացիներին սպասել են տալիս, մի խոսքով ձեր ենթականները քաղաքացիների սրտում, մտքում, քաղաքացիների մեջ փորձում են կազմակերպված ձևով փորձում են հիասթափություն ապրեցնել։ Բոլոր ոլորտներում է այդ բեսպրիցելը, այդ կռիստությունը տեղի ունենում եւ տեղի ունենում անմիջապես ամենափոքրեն ծողակներից։ Ինչ անում են, դրանք են անում։ Որտեղ քաղաքացին, ոչ մի քաղաքացի X կառույց գնալու համար միանգամից չի գնում նախարարի կաբինետ։ Մինչև նախարարի կաբինետ հասնելը կամ մինչև մի հատ թուղ նախարարի կամ ցանկացած տեղ, ես որ ասում եմ X կաբինետ, դա բոլոր կառույցները կա էսի կատարվում է։ Բոլորը չկա այդպես հիմնար, որ այս բաները տեղի չունենա։ Քաղաքացիի թուղթը կարող է մի 10, 15, 7, 8, 6 կաբինետ գնա, որ հասնի ուր որ պետք է հասնի։ Բայց չի գնում։ Այսինքն ձեր ենթականները բոլոր X կառույցների, բոլոր հիմնարկների, կառույցների Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ վարչապետի կողմից նշանակված նախարարների ամենայն բարձր պատասխանատու պաշտոնները որ կան, բոլորի ենթականները ստում են, բոլորի ենթականները, չեմ ասում բոլորը, ամեն ոլորտում կարող է 10 հոգի, 5 հոգի, մի հոգի, 2 հոգի, 20, 30 հոգի, 50 հոգի, 500 հոգի, նայած որ ոլորտ ինչ քանակի աշխատակիցներ ունի, ստում են, ու ստում են կազմակերպված ձևով, միտիմնավոր, քաղաքացիների պրոբլեմները ձեզ չեն ներկայացնում, քաղաքացիները շփվում են շատ լկտի ձևով, այնքան լկտի են, այնքան իրանց վզին վեկալ, դրանք դուք պատասխան եք տալու բոլորդ, դուք մեր անմիջապես ինձ եք պատասխան տալու, տվյալ մակարդակով աշխատողը անմիջապես ինձ է պատասխան տալու։ Քաղաքացուն քաղաքացին գնում է կաբինետ, ասում է, նուժելի դուք ոչ մի բան չհասկացաք, նուժելի դուք էֆորմայի մեջ եք, նուժելի չգիտեք, որ ոչ մի բան չի փոխվել, սաղ ստիս խաղերա։ Ու ամենակարևորը, նվիրյալ Հայաստանի Հանրապետության քաղաքացու որոշման համապատասխան աշխատող մարդկանց գլխին սարքում են գործից ազատը։
Պարոն վարչապետ, հարգաժան, վարչապետի գաղավ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նվիրված նախարարներ։ Պարոն վարչապետ եւ այն նախարարները, ովքեր նվիրված են իրենց գաղափարին, ովքեր նվիրված են ազնվորեն սրտանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ընտրված վարչապետի գաղափարներին։ Ազնիվ նվիրյալ մարդկանց գլխներին սարքում են եւ աշխատանքից ազատում են։ Պետք է ուշադիր եղեք, սա սենց չի կարելի շարունակվել, ու ամենակարևորը սենց մի բան ասեմ, որևէ մեկը թող չմտածի, որ օրինակ ես կարող է ինչ ուտես, ես անուններ չեմ տալիս։ Ես ասում եմ բուն թեման ինչ կատարվում է։ Որևէ մեկը չմտածի, որ ես կարող է ինչ որ մեկին չսիրեմ, իմ չսիրելու պատճառով դրա համար դե հենց ասեմ։ Եթե մենք այդ ձև մտածեցինք, ճիշտը չմտածեցինք, ուղղակի մտածեցինք, որ հա դե կարող ես մեկին չի սիրում, դրա համար դե հենց ասում, կարող է միտեղ ամանվելը գնացել իր գործը գլուխ չեկել, ես ասեմ, ես ոչ միտեղ չեմ գնում։ Ես ոչ միտեղ չեմ գնում եւ ոչ բիզնեսով, ոչ բանով չեմ զբաղվում, դրա համար ինձ պետք չի ոչ միտեղ գնալ, իմ գործի բնույթը այն ձև է, որ ինձ պետք չի ոչ թաղապետարան, ոչ գյուղապետարան, ոչ քաղաքապետարան, ոչ ոստիկանություն, ոչ նախարարություն, ոչ միտեղ ես իմ գործի բնույթով ոչ միտեղ չեմ եթում։ Ապրում եմ ինձ համար օրենքի սահմանների մեջ, ոչ կռիվ եմ անում, ոչ գողություն եմ անում, ոչ չգիտեմ։ Ապրում եմ ինձ համար նորմալ հասարակ ոչ սովորական Հայաստանի Հանրապետության օրինապաշտ քաղաքացիները։ Ու դրա հետ միասին պայքարում եմ իմ որոշման համար, իմ ընտրության համար։ Դրա համար ես խնդրում եմ, որ հանկարծ որևէ մեկը չմտածի, որ կարող է ինձ հետ ինչ-որ մի հատ խնդիր ա եղել։ Ես ինչ-որ մի դուռ եմ թակել, այդ դուռի առջև չի բացվել կամ բացվել ա նենց մի հատ աշնորհ վերաբերմունք ա ցուցաբերվել։ Դրա համար մանվելը տենց ասեմ, մանվելը ոչ մի դուռ չի թակում, դրա կարիքը չունի, հլավոր Աստվածտա չունենա։ Մանվելն ասում է, այն ինչ կատարվում է իր ընտրության թիկունքում։ Ու մտածում է, մտահոգվում է, որ եթե սա շարունակվի, այո, իր ընտրությունը կգանգնի շատ լուրջ մարտահրավերի առջև։ Ես հստակ գիտակցում եմ, որ այդ մարդիկ, այդ որ մարդասման սատկած ծառայույց քշողը, այն որ ասում էր, պետք է այն ձև անենք, որ քաղաքացին փոշմանի իր ընտրության համար, ես շատ լավ հասկանում եմ, իրանք տեսնելով երկրի սխալ իրավիճակը, իրենք առիթը օգտագործում են եւ հենց այդ առիթը օգտագործում են, որպեսզի Հայաստանի քաղաքացու մտքն սրտը հիասթափություն ապրեցնեն։ Անում են հենց իրենց աշխատանքով։ Արդեն ասեցինք ոնց են անում։ Ես չեմ կարող քաղաքական մակարդակով դնեմ, բացատրեմ էսյանեն, ես ասում եմ իմ մակարդակով, իմ ձևով, իմ բառապաշարով։ Ու խնդրում եմ հասկացեք ճիշտ ու հասկացեք ինչ է կատարվում, ու եթե սա սեն շարունակվեց, լավ չի լինելու։ Լավ, բոլոր հիմնարկների, նախարարների ենթականները դավաճանում են, ենթականների 20%, 5%, 30%, 40, 50, 60% դավաճանում են քաղաքացու որոշմանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացու որոշմանը։ Ենթականները սկսած բանվորից դավաճանում են իրենց անտարբերությամբ, իրենց չաշխատելով եւ ամենակարևորը իրենց տասովչիկություններով, որ տասովչիկություն են անում մերժվածների համար։ Ու
ամենակարևորը եւ ամենավտանգավորը, որ այլ նվիրյալ մարդկինած գլխին սարքում են, նվիրյալ մարդկինած գլխին սարքում են, գործից ազատում են։ Դա կլինի թաղապետարաններ, քաղաքապետարաններ, ցանկացած ոլորտում։ Արդեն սկսել են, այդ ձեռագիրն են արդեն սկսել։ Այս է երկրորդ, երրորդ դեպքն արդեն լսում ենք ու ուղղակի հապշում ենք։ Ոնց կարա այդ ձև բան լինի։ Արդեն սկսել են։ Արդեն այդ ձեռագիրն են սկսել օգտագործել։ Նվիրյալ մարդկին ազգախին սարքեն, գործից ազատեն, որ իրենց կոկորտին կանգնող չլինի։ Ես ասում եմ, ցանկացած ոլորտի նախարարներին իրենց ենթականները ոնց զեկուցում են, ինչ ասում են, հենց էլ նման։ Բայց ես հստակ քաղաքացիս ասում եմ, ու ես համոզված եմ, կոչ եմ անում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ականատես են եղել այդ դավաճանությանը, բոլորը ձեր Facebook-յան էջերում գրեք, տարածեք եւ այն ձևարեք, որ ձեր բողոքը տեղ հասնի։ Ովքեր ականատես են եղել։ Այնինչ ես ասում եմ, ովքեր ականատես են եղել, ովքեր պատկերացնում են ինչ կատարվում, ինչի մասին է խոսքը, խնդրում եմ ամեկը ձեր ուժի չափածով տարածեք, այո, մենք պետք է սիրելի հայրենակիցներ, մենք չպետք է նստենք, սպասենք, աշփակենք, ասենք, հա դե լավ կլինի, Եսյան Էնյան, դե խի ասենք, մեր վարչապետն է դրել այդ X ոլորտի նախարարին, եթե մենք այդ ոլորտից բան խոսանք, վարչապետի այդ նախարարի վրա խոսակցություն կգնա, ինձ ոչ մի բան չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է իմ ընտրությունը, իմ վարչապետը ու վсё, ինձ ոչ մի բան չի, իմ հալալախպերս չի հետաքրքրում, ոչ մեկից չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է իմ ընտրության վստահությունը եւ անվտանգությունը, ու ես ասել եմ եւ ասում եմ, ամեն ինչ անելու, իմ սեփական կյանքն է իմ պայքարը, վсё, կասկածող չլի դրա մեջ, դրա վրա կասկածող չլի, ինձ հետաքրքրում է իմ ընտրությունը, իմ ընտրության վստահությունը եւ անվտանգությունը, եթե ես զգացի իմ ընտրության վստահությունը անկում է ապրում, ես բարձրացնելու եմ, ով ուզում ալնի, պարոն վարչապետ, բոլոր ոլորտներում գնում է դավաճանություն, բոլոր ոլորտներում գնում է դավաճանությունը։ 3 օր թե 4 օր առաջ դուք կորոնավիրուսի դեղերը, որ ծախում էին որոշ բժիշկներ, դուք շատ խիստ հանրարարական տվիք, բայց որոշ կաբինետներում մարդիկ նստած բերաները էշի նման բացում են եւ ասում են, հա դե վարչապետն էլ այդ օրը ջղայնացավ ասեց, կհանգստանա էլի, մենք նորից մեր ձևով կշարունակենք կորոնավիրուսի թեստը 200,000, 30,000, 20,000, 100,000, 150,000 դրամով կծախենք։ Ու ցանկացած ամեն ինչը, սկսած վարորդական իրավունքներից, քաղաքացին ինչ ասում են վաղտ ինչ էր Սերժի լավը, վաղտը լավ չէր, ասում 150,000-ով են վարորդական իրավունք առնում, հիմա 300-400,000-ով են առնում։ Պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետության ձեզ ընտրող քաղաքացի իր ընտրության վստահության համար անհանգստացող քաղաքացին ամենապատասխանատու ձևով հայտարարում է։ Բոլոր ոլորտներում այդմ դավաճանություն է այդմ։ Հենց այդ մարդասպան Ռոբիկի ասած այդ դավաճը, որ ինքը ասում էր իր հետ տվեք լսեք սիրելի քաղաքացիներ։ Սատկացարույց ասում էր, պետք է այն ձև անենք, որ քաղաքացին փոշմանի ընտրության համար։ Ու իրենք այդ ձևերը հենց այդ պետական ոլորտներից են սկսելու։ Հենց այո, ցանկացած նախարարության, այո, կարող է հենց պահակից սկսի։ Կարող է մի հատ պահակեն ձև մի բան անի, որ ինչ որ մի 3-4 քաղաքացի հաստատություն ապրի։ Կարող է քաղաքացին գնա պահակի մոտ, ասի պահակ ասի, հա հարց չկա, ձեր խոսքը կփոխանցե Մեսյան, կտանեմ այս թուղթը, կտամ, բայց պահակը թուղթը տանի ճղի գցի մուսրի ящիկը։ Հասկանում եք, չէ՞, ինչ է կատարվում։ Ու այդ ձևա։ Ու անում են։ Ու ես այն մարդիկ, որ ես պատկերացում չունեմ, այդ մարդիկ արդեն նստած սրտենց վրա, արդեն իրենց ներվանությունից այդ մարդիկ լաց են ունում, ասում են, ես ինչ է կատարվում, ես ինչ են անում։ Ես ասում եմ, սրանք օգտվում են առիթից, այս խառը իրավիճակից։
Այո, մենք շատ լավ հստակ գիտակցում ենք, որ շատ լուրջ մարտահրավերների առաջ ենք, մեր երկիրը շատ խառն է, եւ բոլոր այդ խառը խնդիրների այդ մարտահրավերները հրատապլուծումների կարիք ունեն, ու հենց այս ռոբասերժական տասոչիկները առիթից օգտվում են եւ քաղաքացու սրտում մեր ընտրության վստահությունը փորձում են անվստահություն ապրեսնել։ Ես այսքանը չեմ կարող մել խոսամ, ներվայնացած եմ, սիրելի ընկերներ, ես ասում եմ, պետք է խնդրում եմ ձեզ, ովքեր ականատես են եղել նման բաների, ու ականատես են նման, որևէ բանից մի քաշվեցեք։ Մենք հույսներս դնելու ենք մեր վրա։ Այո, մեր վարչապետը մենակ է, մի 4-5 հոգու հետ է։ Գնում է շատ լուրջ դավաճանություն մեր ընտրության թիկունքում։ Դա մենք քաղաքացիներս թույլ չենք տալու։